Ողջույն։ Աշխարհի ամենաջերմ եւ ամենաճաշակով հետեւորդներն, ասեմ, բարի գալուստի Մալիկ։ Ժողովուրդ ջան, խառն եմ մի փոքր ցած խոհանոց մոհանոց տեղ, որովհետեւ ես այս պահին ուտելիք պատրաստելու գործի մեջ եմ։ Վահանի հետ մենք պարապմունքներից նոր ենք գետ վերադարձել տուն, բայց մինչ այդ ես այսպես կիսատ-կիսատ բաներ էի արել թողել, որ գամ տուն հասնեմ, ինձ համար հեշտ լինի, դրա համար մեր խոհանոցում այս վիճակն է տիրում։ Եվ հիմա ուզում եմ ձեզ ասել, ինչ եմ արել։ Ուրեմն, այստեղ ունեմ կիսապղտած ձուկ, լիարժեք պատրաստելու եմ մատուցման համար արդեն։ Այստեղ կտրատել եմ կանաչ սող, ունեմ այսպիսի սող, մեկը կիսալուսնաձև, մեկը կլոր-կլոր, ձույե խաշված մանր կտրատված և կարտոֆիլը քիչ առաջ խաշեցի, դեռ տաք էր, դրել եմ սառնարան, որտեղ իրեն պետք է սառնատուցել, ոնց հասկացա այսօրվա մեր ուտելիքները բոլորը սառն են լինելու։ Դրա համար էլ այստեղ սխառնա։ Հիմա եկեք սկսենք գործողությունները։ Ուրեմն եկեք առաջին հերթին կարտոֆիլը դեմս դրածա, մի հատ էս հարցը լուծենք։ Կարտոֆիլի վրա նախ եւ առաջ լցնում եմ աղ։ Աղով չեր եփված, որպեսզի չեր լեղկվի։ Սև պղպեղ, կարմիր պղպեղ, ձեթ, լցնում եմ հենց աղցանների համար հատուկ նախատեսված։ Այսպես։ Լցնում եմ կանաչ սող։ Առատ պետքա լցնել։ Եվ կիսալուսնաձև կտրատված սողը։ Էլի առատա լինելու։ Եվ հիմա սա խառնում եմ։ Ամենահամով աղցաններից մեկն է հենց կարտոֆիլով աղցան, ուղղակի հրաշք։ Այստեղ կարելի է նաև սլամիթ լցնել, բայց ես չեմ լցնում, շատ համեղ է լինում։ Ահա, հարգելիները, սա սենց ձկան վրա լցնում եմ լիմոն, քամում եմ։ Ուղղակաձև կտրատված սոխն եմ ավելացնում, կանաչ սոխը, սա մի հատ խառնեմ, մի թեթև տակն վրա լինի, սոխը անցնի ներքև էլի, այսենց, և մնացած սոխը էլի շարում եմ իր վրա, որպեսզի շատ ախորժելի տեսք ունենա։ Եվ վերջ, հիմա ես բոլորը փակում եւ դնում սառնարան, քանի որ դեռ նախ ես համերը լավ միախառնվեն, նոր մատուցեմ երկրորդը, դեռ մեր ճաշի ժամը չէ։ Եվ այստեղ թամկագիններս հիմա իմ ձեռքում, ուրեմն բազուկով աղցան եմ, բազուկ եմ, հավի կրծքամիսը խաշված եւ այսպես մանր կտրատված, ու մի քիչ էլ գազար եմ խաշել, հետը քերել։ Հիմա այստեղ ավելացում եմ նաեւ ձու։ Սա գիշերն էի արել, աղը, սև պղպեղը էլի գիշերն եմ արել, որպեսզի լավ համեմ, և ձեթ, և մայոնեզ։ Ձուկն ու կարտոֆիլը մատուցելու եմ հենց իրենց տարաներով, քանի որ այդ ապակյա տարաները նախատեսված են նաև մատուցելու համար, իսկ արդեն բազուկով աղցանը կլցնեմ նորմալ ամանի մեջ, հիմա այսպես պարզապես իրեն տեղափոխեմ սառնարան։ Եվ քանի որ մեր ուտելիքը հիմա պատրաստ է արդեն, բայց էլ եմ ասում, դեռ մատուցման ժամանակը չէ, պարզապես այս պահին Վահանը նստած ինքնուրույն մենակով խաղում էր, քանի ժամանակ ունեի, արագ պատրաստեց։ Իսկ հիմա, քանի որ ազատ ժամանակ ունեմ, կդնեմ ինձ համար սուրճ։ Էվելինի դիմափոշի էի պատվիրել Wildberries-ից։ Բերենք, բացենք, նայենք, տեսնենք նորմալ է հասել տեղ, թե ջարդու փշուր է եղել։ Ահա։ Բալ ես, գետինը սառնա է, որ պարկում ես։ Ոչ,
Լավ, շատ նորմալ տեղահասել։ Ես Evelyn օգտագործում եմ դեռ ուսանողության տարիներին, հետո անցա փոշի տարբերակին, դիմափոշու։ Բայց հիմա այսպես ոչ փոշի տարբերակ, երբ որ վրձնով տպտպացնում եմ իր վրա եւ հետո քսում եմ իմ դեմքին, շատ ավելի նոսրանստում ու ինձ տենց ավելի դուրեկան, շատ ավելի բնական է լինում։ Մի խոսքով լավ է, նորմալ հասել էր։ Հիմա կարող եմ հանգիստ խղճով սուրճս խմել։ Ես նորածնի շորեր եմ պատրել Wildberries-ից։ Եվ գիտեք ինչու։ Ոչ, դուք ճիշտ չկռահեցիք, ես չեմ ունենալ բալի։ Ինձ համար մի շատ թանկ մարդ իմ ընկերուհիներից մեկը սպասում է բալիկի շուտով լույս աշխարհ է գալու իր բալիկը, եւ ես որոշեցի իր համար նվեր պատրաստեմ ու գնեմ մի անգամից հենց այնպիսի հավաքածու, որ ինքը հենց այդ հավաքածուն իր հետ վերցնի ու մի անգամից տանի ծննդատուն, քանի որ նորաթուխ մամաների համար սկզբում շատ դժվար է կողմնորոշվել, թե ինչ են հագնում նորածինները, ինչ վերցնել այդ պայուսակում հենց։ Իսկ այս հավաքածուն իր մեջ ներառում է ամեն ինչ, որ մի անգամից հենց երեխան ծնվի, մի անգամից ես ամեն ինչը հագցնեմ։ Ու եկեք ես ձեզ էլ ցույց տամ, սա պատվիրել եմ Wildberries-ի արտիկուլը, կտեղադրեմ այս տեսանյութի մեկնաբանության բաժնում։ Տեսեք, ուրեմն ամենաառաջինը եկեք սկսենք, հենց այսպիսի կարճաթև բոդիկով շապիկ է, բոդիկ։ Հա, տոտիկով, տոտիկ են, չի ասում իրենց, ես տոտիկ էի ասում, չգիտեմ, սա ինչա կոչվում։ Մի խոսքով, եւ ամենակարևորը սիրելի հետեւորդներ, նախ շատ-շատ փափուկ է, վուրակյալը միանգամից զգացվում է, կարերը բավականին ամուր են եւ դեպի դուրս, որ ճուտիկի նուրբ մաշկին հանկարծ նեղություն չտան, ու այս ամեն ինչի հետ մեկտեղ իր գինը, իր համեմատ բավականին մաչելի է այս վուրակի համեմատ։ Հետո մի հատ երկարաթև բոդիկ, այսենց, ահա կոմբինիզոն բնականաբար, ու այս բոլորը, ինչ որ ես ձեզ ցույց տվեցի, թևքերը ունեն այսենց հնարավորություն, որ ցանկության դեպքում փակեն փոքրիկի մատիկները եղունգներով իրեն չվնասի։ Եվ այսենց մի հատ էլ շապիկ, էլի երկարաթև, հենց այդպես կոճակներ չունի, եւ իհարկե այս ամենը ամփոփում ենք բուջրի գլխարկով եւ թաթիկներով։ Շատ-շատ դուրս եկավ, սիրելի հետեւորդներ։ Սա իմիջալոց այդ ապրանքանիշը ունի լիքը տեսականի, մենակ սա չի, ես պարզապես սա անդրեցի տարբեր պրինտներով, տարբեր չափսերի, կարող եք առանձին-առանձին հավաքել, եթե օրինակ մենակ տոտիկա պետ, մենակ շապիկա պետ, կարող եք ընդհանուր սեթեր հավաքել, իրենք նաև ունենալու են շուտով նոր տեսականի։ Մի խոսքով շատ-շատ լավն է, ես ուզեցի, որ անպայման իմ հետևորդները իմանան, որ կարող են մաչելի գնով ձեռք բերել նման որակյալ նորածնային հագուստներ։ Մի հատ էլ հոնքերի այսենց գելեի պատվիրել, ասենց լավ ֆիքսելու համար, որպեսի ստայլ օգտագործեմ այսքանը թանկագիններ։ Ես հիմա իմ սենյակում եմ, ու Վահանը իմ սենյակում քնած է, բայց այստեղ մաքրությունն էի անելու, դեմքի սփուկներն եմ լվացել եւ վրձինները, մտածում եմ միգուցե միասին դասավորենք։ Նաեւ այսօր, քանի որ սեզոնափոխություն եմ արել շորերի, Անդրանիկի եւ Վահանի, այստեղ Վահանի այն շորերն են, որոնք դեռ իր հագով շատ մեծ են, այնպես որ դրել եմ, որ նորից հետ պահեստավոր եմ, որոնք որ իր հագով էր արդեն հանել եմ և կախել եմ։ Դե անցնենք գործի։
հետևորդներ, քանի որ այսօր բավականին տաք եղանակ է, մատատիկը դրսում է, ինչպես տեսնում եք, նստած վարդերի կողքը, վարդը վարդի կողքն։ Չէ, մատատին զնծաղիկ է ավելի նման։ Մի խոսքով, նստած վայելում է այս հրաշալի եղանակը, քիչ առաջ եմ սուրճ տվել, սուրճը վայելել է։ Իսկ ես ինչով էի զբաղված, ուրեմն, ой, ահա, լվացք, մվացք, այսօր հանել եմ արդեն, մնացել էր մենակ Անդրանիկի շուրերի սեզոնափոխությունն էլ արդեն, ու վերջ պրծանք բոլորիս շուրերի ձմեռային հանել եմ, հիմա որոնք որ լվալու կարիք ունեին դա է անում, տանեմ փրեմ, քանի տաք լավար է եղանակա, որ չորանա երեկոյան հավաքեմ, արդեն թե չէ որ մի քիչ ուշամնում, էլ չէ ասցնում չորանա, մնում ամի ամբողջ գիշեր չորանոցին։ Մի քանի րոպե առաջ էի առաջին խմբականակը բերել շորերի։ Էսով եկավ մամային օգնի։ Ամուսինս ինձ համար պատրաստում է ջերմուկով թան։ Ջերմուկով չէ, բորժոնիով։ Հա, բորժոնիով, բայց դու շուտ քաշես գլուխ դե պայր նկարեմ ես։ Հա, չէ։ Ես անայ ոնց ես, դու սանց թանից առույգանում։ Դե կարես մասնը կարևոր։ Քաշիս ավելուխըտ մի անգամ իզմար, որ զովանաս, խովանաս, ան տիր բանա, նստվածք չկա։ Ոյ, լոգյան ու գիտեր, չէ։ Հատուկ մեջը բան եմ, կակային եմ կցում։